Վենուս Էլեկտրոնիկ խանութներում սպասվում են զովացնող զեղչային տեղումներ։ Վենուս։ Շնորհակալ եմ, պարոն Անդրեսյան։ Արգենտ գործընկերներ, մի հանգամանքի վրա եմ ուզում մեր և հանրության ուշադրությունը հրավիրել։ Ընդհանուր առմամբ, երբ մենք խոսում ենք մեր իրականացրած բարեփոխումների մասին, տարածված կարծիք կա և պիտի անկեղծ ասենք, որ մենք էլ ենք համաձայն այդ կարծիքի հետ, և մեզ ամենաշատը քննադատում են, որ դատական համակարգում, հենց դատական համակարգում բարեփոխումները թերևս բավարար հաջողություն կամ ինտենսիվություն չեն ունեցել, բայց ես ինքս էլ արձանագրել եմ դա բազմիցս, որ մենք ընդհանուր առմամբ այնքան էլ գոհ չենք այդ ոլորտում տեղի ունեցող բարեփոխումներից, բայց ուզում եմ մի հետևյալ արձանագրում արել, որ վերջերս նաև ես թերթում էի Արևելյան գործընկերության, Եվրոպական միության Արևելյան գործընկերության ծրագրի զեկույցը և արձանագրեցի, որ մի շարք ուղություններով Հայաստանի Հանրապետությունը Արևելյան գործընկերության երկրներում առաջատար դիրքեր ունի և այդ ցանկում է նաև անկախ դատական համակարգ ենթավերնագիրը կամ վերնագիրը։ Այսինքն մի կողմից լավ է, որ մենք ընդհանրապես, այսպես ասած, ինքներս մեզնից ավելին ենք պահանջում միշտ, բայց մյուս կողմից պետք է արձանագրել, որ այստեղ մենք մեր միջազգային գործընկերների արձանագրմամբ ունենք շատ էական առաջընթաց, և Արևելյան գործընկերության երկրների շարքում լինել առաջատար այս ուղությամբ, ընդ որում էլի մի շարք ուղություններով Հայաստանը առաջատար է, մասնավորաբար ընտրությունների վստահելիության ուղությամբ, կոռուպցիայի դեմ պայքարի ուղությամբ, խոսքի ազատության ուղությամբ, և սա կարևոր արձանագրում է։ Հաջորդը, ինչը պիտի կապ ունի զեկուցվող հարցի հետ, նույնպես հետևյալն է, որ ըստ էության դատական բարեփոխումների մի հսկա հատվածը ուղղակիորեն կապված է մեր թվային օրակարգի հետ, այսինքն սա մենք պետք է դիտենք և պայմանավորվել ենք արդեն, որ առանձին վերցրած ոլորտում, այսպես ասած, թվայնացում տեղի ունենալ չի կարող, որովհետև թվայնացման անկյունաքարային սկզբունքը փոխգործելիությունն է, այսինքն եթե պետական մի համակարգում կա թվային պլատֆորմ, պետական մյուս բոլոր համակարգերը, որոնք օրենքով և ընդհացակարգերով և որոշումներով պիտի հասու լինեն այդ տեղեկատվությանը, այսինքն այդ տեղեկատվությունը պետք է փոխադարձաբար հասանելի լինի, և համոզված եմ, որ թվայնացման այն բանաձևերը, մոդուլները, ֆորմուլաները, դրանք թվայնացման խորհրդում քննարկվում են և համապատասխանում են այն քաղաքականությանը, այսինքն մենք տեսեք, մենք ինչ իրավիճակ արձանագրեցինք, մենք արձանագրեցինք, որ Հայաստանում կան բազմաթիվ թվայնացված պլատֆորմներ, այսինքն որ մենք թուղթը շատ նախարարություններում, գերատեսչությունում վերածել ենք էլեկտրոնային ֆայլի, բայց առաջինը արձանագրումը, որ այդ էլեկտրոնային ֆայլը ֆունկցիոնալ չէ, այսինքն մենք այդ ֆայլի մեջ օրինակ բառ, ազգանուն, մեզ անհրաժեշտ տեղեկատվությունը չենք կարող փնտրել և գտնել, և այդ թվայնացված պլատֆորմի մեջ փնտրելու համար պետք է անել նույն գործողությունը, ինչ որ անում ենք թղթի վրա, այսինքն կարդալ և փորձել գտնել, նշել և այլն, և այդպես շարունակ։ Եվ երկրորդը, որ այն տեղեկատվությունը, որը անհրաժեշտ է թվայնացված տեղեկատվությունը այլ գերատեսչությունների կամ կառույցների, դատական կառույցների, այդ նրանք հասանելիություն չունեն այդ տեղեկատվությանը, դրա համար շատ կարևոր է, որ թվային բանաձևերը լինեն ֆունկցիոնալ, և երկրորդը փոխգործելիություն, այսինքն այն մարմինը, որը օրենքով կարող է հասու լինել տվյալ տեղեկատվությանը, թվային պլատֆորմների միջոցով կարողանա հասու լինել։ Հաջորդը,
Արդեն քաղաքացիներին է վերաբերվում, պարոն Անդրեասյանը նշեց, մասնավորապես քաղաքացիական դատավարության ոլորտում ենք մենք հիմա թվայնացումը առաջնահերթություն տալիս նոտարական ծառայությունների ոլորտում, ինչ է սա նշանակում, որ մենք ստեղծում ենք հնարավորություն, առաջինը իհարկե հայցեր, ծանոթություններ, փաստաթղթաշրջանառություն, որպեսզի իրականացվի թվային ճանապարով, բայց հետագա այս պլատֆորմից ու տեխնիկական հնարավորության առկայության պարագայում մենք հետագայում օրենսդրական փոփոխություններով կարող ենք հասնել նրան, որպեսզի ասենք օրինակ քաղաքացիական դատավարությունները տեղի ունենան գրավոր ընթացակարգով, այսինքն մարդիկ իրենց տներում նստած այլևս դատարաններ գնալու սպասելու անհրաժեշտություն չունենան եւ այսպես ասած թվային գրավոր ընթացակարգերով այդ պրոցեսները տեղի ունենան, ինչը շատ կարևոր քայլ կլինի։ Հաջորդը էլի վերադառնալով դատական համակարգի, անկախ դատական համակարգի հետագա բարելավման գործին շատ կարևորում եմ, որ այո, մենք այս ռազմավարությամբ ընդգծում ենք, որ ոչ միայն դատական համակարգ եւ դատաիրավական համակարգ նոր մուտք գործող անձանց դատավորների դատախազների եւ այլն բարեվարկությունը պիտի ստուգվի, այլև նաեւ գործողներինը։ Ուզում եմ հիշեցնել, որ քաղաքական մակարդակում այդ որոշումը, այդ դա արդեն ընդունված է եւ ավելին, ես նկատի ունեմ, մենք որպես քաղաքական իշխանություն առաջինը մեր վրա ենք կիրառել այդ սկզբունքը եւ հիմա արդեն կիրառում ենք քաղաքական իշխանությունը եւ իշխանության մյուս մարմինների վրա։ Հատուկ ուշադրությունը նեմ ուզում հրավիրել արբիտրաժային կենտրոնի հետ կապված մեր պլաններին։ Ես 2018 թվականից անընդհատ տարբեր ներդրողների հետ քննարկումների ժամանակ, երբ որ թեման լրջանում է, գալիս է եւ հանգում է մի շատ կարեւոր հարցի։ Հարցը տվյալն է, որ աշխարհի շատ երկրներում կա հնարավորություն, որ համաներդրողները, գործընկերները իրար հետ պայմանագիր են կնքում, ասում են, եթե մեր վեճերը, եթե մեր միջև վեճ առաջանա, այդ վեճը պետք է հանգուցալուծվի արբիտրաժում, ասենք օրինակ անգլիական իրավունքի հիման վրա։ Հիմա մենք բավականին երկար այս թեմայի վրա աշխատել ենք եւ ես հասկացա, եթե ես ճիշտ հասկացա, մենք հիմա այս ռազմավարությունով արձանագրել ենք, որ մենք արգելք օրենսդրական, սահմանադրական այդպիսի չունենք եւ մենք կարող ենք այդ արբիտրաժային կենտրոնը ստեղծել, նրան աջակցել ստեղծմանը, օժտել նրան հնարավորություններից եւ նաեւ օտարերկրյա ներդրողները, նույնիսկ տեղացի ներդրողները իրար հետ համաներդրում իրականացնելիս կարող են պայմանագիր կնքել, որ արբիտրաժում են իրենց հնարավոր վեճերը լուծվելու անգլական իրավունքի այլ օտարերկրյա իրավունքի հիման վրա, ինչը նշանակում է, որ կլինի հնարավորություն, որ նրանց միջև վեճ առաջանալու դեպքում հրավիրվեն արբիտրներ, ովքեր տիրապետում են այդ իրավունքին, եւ վեճը գնա եւ լուծվի այնտեղ։ Սրանք շատ կարևոր փոփոխություններ են, եւս մի թեմայի մասին սնանկության հետ կապված էլ նշվեց։ Մենք գիտենք, որ սնանկության կառավարիչների ինստիտուտ ունենք, որը փոփոխական հաջողությամբ է աշխատում, եթե մեղմ ասենք, մենք այս փոփոխություններով ինչ ենք նախատեսում։ Մենք նախատեսում ենք, որ ստեղծել հնարավորություն, որ ասենք որևէ միջազգային ընկերություն հրավիրվի որպես սնանկության կառավարիչ, այսինքն մենք եթե լինեն իրավիճակներ, մենք կարող ենք ընկերության միջազգային հեղինակավոր ընկերության հրավիրել, ասել, որ այս ընկերությունը սնանկացման պրոցեսի մեջ է, եթե կա հնարավորություն այն վերակենդանացնելու, խնդրում ենք վերակենդանացրեք, եթե չկա հնարավորություն վերակենդանացնելու, այնպես պրոցեսները սնանկություն իրականացնենք, որ պարտատերերի իրավունքները մաքսիմալ հաշվի առնվեն եւ պաշտպանվեն։ Մենք գիտենք, հիմա մեր երկրում նույնիսկ 20 եւ ավելի տարվա սնանկության գործեր կան, որոնք ունեն մի առանձնահատկություն, որ պարտատերերը, այն մարդիկ, այսինքն պարտատերերը այդ ընկերություններից իրենց ստանալիքը չեն կարողանում ստանալ եւ ըստ էության անվերջանալի պրոցես է, թվում է թե պիտի որ
պարզ լուծումներ լինեն, բայց պարզ լուծումներ չկան։ Երբեմն նույնիսկ դեպքեր ունենք, երբ որ գույքը կա, ամեն ինչը կա, բայց պրոցեսները առաջ չեն գնում, սնանկության պրոցեսը ոչ ճիշտ կառավարելու հնարավորությունների սահմանափակման առումով։ Ընդհանուր առմամբ շատ ծավալուն փաստաթուղթ է, եւ այդ ծավալուն փաստաթղթին մենք կառավարության նիստերում դեռ բազմիցս անդրադառնալու առիթ ունենանք, որովհետեւ տարբեր օրենքների նախագծեր պիտի ընդունենք սրանից բխող կառավարության որոշումներ կլինեն եւ այլն, եւ այսպես շարունակ, բայց մի բան համոզված ենք, որ որակյալ ռազմավարություն ենք ստացել եւ հետեւական քայլերով առաջ գնալու դեպքում մենք մեր լիդերությունը անկախ դատական համակարգ ունենալու մասնավորապես արևելյան գործընկերության պլատֆորմում ոչ միայն կպահպանենք, այլև կամրապնդենք։